Գյուղնախարար Սերգո Կարապետյանը կառնոթում եղավ կարտոֆիլի ցանկատարածություններում, տեղում ծանոթացավ աշխատանքների ընթացքին։ Հաջորդ կանգառը բասենն էր, այստեղ նախարարն այցելեց 2011 թվականին հիմնադրված սպառողական կոոպերատիվ, որն այսօր արդեն 149 անդամ ունի։ Դրա շնորհիվ համայնքը համալրվել է նոր գյուղ տեխնիկայով։ Մեր տեղի տեխնիկաները սկսեցին էլ ավելի ուժեղ, էժանը չէ, որակը ավելացին, որակն է կարևոր, էժանը չէ, որակ երեցին, հիմա մենք մի քիչ մրցակցությունից դուրս ենք, դա շատ լավ է, օրինակ, բրեսը նորմալ իրա խտությունը, քոլերի տեղի համար սերսկիչներ ունենք, լապետ ունենք։ Սերգո Կարապետյանը տեղում ծանոթացավ նաև գործող փորձածուցադրական ջերմոցին, ուսումնասիրեց աճեցվող բույսերը, այնևս հիմնադրվել է կոոպերատիվի ստեղծումից հետո։ Բասենի համայնքապետը ներկայացնում է ոչ միայն մարզում, այլև հանրապետությունում իր տեսակի մեջ եզակի բիովառելիքի արտադրամասը։ Հենց այստեղ այն ամեն ինչ թափոն է, ոչ պիտանի օգտագործման համար վերացվելու է վառելիքի և ջերուսման այլ ընտրանկային աղբյուր է դառնալու։ Ներկա պահից մեր այս փոքրիկ արտադրամասը նպատակ ունի, որպեսզի դաշտից այդ այրվող վառելիքը ծղոտը տեղափոխել համայնք, սեղմել, դարձնել այսպիսի կնդիկներ, որոնք 1-4 անգամ խիտ են փայտի կնդիկներից և իրենց վառարաններում ջեռուցել։ Դաշտերը տակացնելու, մթնոլորտի ազանոնդումները շատացնելու համար փոխարեն մենք կարող ենք ունենալ ձմեռը տակ բնակարաններ ի հաշիվ մեր թափուններից։ Հենց այս արտադրամասի միջոցով է ջեռուցվելու նաև հարևանությամբ գտնվող ջերմոցը։ Հենց այդ վառարաններից ունենք, որ 180 կիլովատ հզորությամբ պետք է օժանդակի ջերմոցը ամբողջովին ջերծելու։ Ասեմ, որ Հայաստանում առաջի փորձը մենք ենք կիրառելու հենց ջերմոցների ջերուսման համար, փորձում ենք նոր հեղափոխություն մեծնենք և ջերուսման համար, և բոլոր տեխնոլոգիաներում։ Արտադրամասում աշխատանքները գրեթե ավարտին են մոտեցել, պաշտոնական բացումը նախատեսվում է սեպտեմբերին։ Ալիսա Հակոբյան, Արագ Յուրեղյան, Օրագիծ։